Ագրատ Գալստանյանը հայտարել է սեպտեմբերից ակտիվանալու նոր հավաք սկսելու մասին, դուք ինչպես եք մեկնաբանում, հաջողության կհասնի թե ոչ? Չեմ կարծում։ Ինչու՞։ Որովհետև այսքան ժամանակ ինչի ենք հասել, որ հիմա հասնենք։ Բայց պետք է փոփոխություններ լինեն։ Դժվար, այս ժողովրդը ի վիճակի չէ փոփոխություն անելու։ Ուզեք Փաշինյան հրաժարական տա։ Ինչու՞ չէ։ Բաով չեմ, հա։ Կուզեմ, բայց հարմար մարդ չեմ գտնում, որ կարելի է տեղը փոխարինի։ Իսկ դուք օրնակ որ սեպտեմբերից այդ մեծ հավաքները սկսեն, կմասնակցեք։ Հա, իրոք կմասնակցեմ։ Ինչու՞։ Ոչ, որովհետև համոզիչ չէ եւ ինքը հեղինակություն չունի բացարձակապես։ Նա ասում է Նիկոլ Փաշինյանը ներ է, դուք ինչ կարծիք ունեք այդ հայտարարության մասին։ Ինչ է Նիկոլ Փաշինյանը ներ, ըստ Բաղդադ Գալստանյանի։ Անհետեց բարեր։ Չեք միանա հավաքին։ Ոչ, անշուշտ ոչ, բայց նա ուզում է զորացնել Հայաստան։ Թող զորացնի։ Ինչպես է զորացնելու այս մեթոդներով անկարելի։ Ասում է, որ այս իշխանությունը գնա կհզորանա։ Դե թող ասի։ Նա ոչ իրանից։ Ինչու՞, նա մեծ հավաք է անել սեպտեմբերին։ Չեմ կարող ասել, ճիշտ ասած, չգիտեմ ոնց գլուխս այս թեմայով չի աշխատում։ Կուզեք Հայաստանում իշխանապահություն լինի։ Ուզեմ, իհարկե։ Ես ինչ չա մեր վիճակը, իմ տղաս էլ է զոհվել պատերազմում, ես ինքը զոհված իմ այրեմ, չգիտեմ ինչ ասել, շատ դժվար է, որովհետև հիմա չես հասկանում, որ կողմն է ճիշտ, որը սխալված, ամեն դեպքում գոնե այս վիճակից դուրս գանք, որովհետև չգիտենք, կարողանում ենք ապրենք, թե չէ։ Հավատացեք, ուզում եմ երկրից անգամ գնալ, այդքան հիասթափված եմ։ Ինձ թվում է ոչ։ Ինչու՞։ Այդպես եմ կարծում։ Դուք չեք մասնակցի։ Ընդհանրապես չեմ էլ մասնակցի։ Բայց նա ուզում է մի լավ բան անել երկրի համար։ Չեմ կարծում, որ մի լավ բան կարող է անել։ Եվ նա համարում է, որ Նիկոլ Փաշինյանը ներ է, կախարդ է, համաձայն եք նրա հետ։ Ոչ։ Ինչու՞։ Ընդհանրապես ոչ մեկի կողմնակիցներ չեմ, ճիշտ ասած։ Երանի շատ կպապակիմ, բայց մենք ֆրանսայեն ենք, մի քանի օր հետո պիտի ճամբորդենք, բայց ինչ չհասկացա, ինչի մասին։ Հավաք, ինչի հավաք։ Որ իշխանապողություն լինի Հայաստան։ Նոր իշխանապողություն լինի։ Ուսամ ես կուզեմ, որ դուք եւ բոլոր ժողովուրդը իրենց քաղաքը լավ հսկականի, որ շատ գեղեցիկ եւ հրաշալի քաղաք ունի, միան մի քիչ ինչ բացասե, որ ժողովուրդը ավելի իրենց գյանքը լավ, ինչպես են լավ, լավ ավելի լավ ապրում ունենան։ Բայց ուզում եք, որ Նիկոլ Փաշինյանը հրաժարական տա։ Չի խոսում։ Մենք միան Հայաստանի համար խաղաղություն եւ լապաներ ունենք։ Մայո, կմասնակցեք դուք։ Կմտածեմ։ Ագրատ Գալստանյանը հայտարել է սեպտեմբերից ակտիվանալու մասին, ինչ կարծիք ունեք։ Վատ։ Ինչու՞։ Ամենավատ։ Բայց ինչու՞ նա ուզում է լավ բան անի։ Լավ էլի։ Իրան փողանի իր եկեղեցու։ Գիտեք, այդ հաջողության հասնելը բանը մի քիչ հարաբերական հասկացություն է, էլի։ Բայց որ պետք է պայքարը շարունակել, անկասկած։ Ասես, ինչու՞ մարդիկ չեն համախմբվում նրա շուրջ։ Դե մարդիկ այնքան են բաժանվել մեկը մյուսից, որ դժվար է հավաքվել, էլի կամաց-կամաց է պետք անել դա, ինչ-որ գաղափարի, ինչ-որ ճշմարտության շուրջ պետք է ինչ-որ գտնել, հավաքել, համախոհներ գտնել։ Նա Գեղարքունիքում իր ելույթի ժամանակ հայտարարեց, որ Նիկոլ Փաշինյանը ներ է եւ պետք է հեռացնել, համամիտ եք։ Ես համամիտ եմ Նիկոլ Փաշինյանի չարիք լինելու հետ։ Ները չգիտեմ, այդքան չեմ խորացել, բայց որ չարիքա դրանու ոչ մի խոսք։ Ինչո՞վ աչքա։ Կասկած չկա։ Իր էությամբ, իր արած գործերով, այն ինչ որ մենք տեսանք այս տարիներին, էլի, այդ ամեն ինչը մեր աչքի առաջ է եղել, չէ՞։ Այսինքն մենք չեն կարող նորից խափել, ասել, որ չէ, էլի, կամ ասենք նախնիների արածները չեն կարող խափել, չէ՞, մեզ ասել, որ նրանք այսպիսի լավ բաներ։ Նույնն է Նիկոլ Փաշինյանի ինչ տարբերություն։ Ինչո՞ւ եք պատկերացնում Հայաստանի ղեկավարը։
չգիտեմ, դեռ չեմ կարող ասել, բայց կան մարդիկ, կան մարդիկ։ Բագրատ Գալստանյանը հայտարարել է սեպտեմբերից ակտիվանալու մեծ հավաքներ անցկացնելու մասին։ Ինչ կարծիք ունեք այդ մասին? Ո՞վ։ Բագրատ Գալստանյանը։ Տեր հայրը, հա՞։ Սրբազան, այո։ Ես չեմ հավատում իրեն։ Ես իրեն չեմ հավատում, որովհետև ինքը ճիշտ բան ոչ մի անգամ չասեց, ինքը ծրագիր չուներ, իր ծրագիրը ինչո՞ւ օրինակ ասում է Նիկոլ Փաշինյան հերացույր, ես ժամանակավոր լինեմ։ Դե Նիկոլ Փաշինյանի հերացումը ես 3 տարի ասում եմ, որ գտնեն հեռանալու իշխանությունը, հեռանը կհեռացնեն, կգա դրա ժամանակն է։ Բայց դուք գնաք սեպտեմբերից այդ հավաքներին, թե ոչ։ Չէ, ուզում եք, բայց Նիկոլ Փաշինյան հրաժարական տա։ Ես ասում եմ, կգա ժամանակը, որ ամեն ինչ իր տեղը կգա։ Եվ Բագրատ Գալստանյանն ասում է, որ Նիկոլ Փաշինյանը ներ է, համամիտ եք դրա հետ։ Ես նրա ասածներին ոչ մի բան չեմ հավատում, ոչ մի բան։ Ասած ինչու՞ նա հաջողության չի հասնում։ Ով Գալստանյանը, որովհետև ինքը իրավունք չուներ վերցնել այդ բերը իր ուսերի վրա, որովհետև ինքը եկեղեցական անձեր, որ ժողովուրդը մտնում ու դուրս են գալիս, չէր կարող շեղվել է իր ուղուց կարող։ Այո, այո, ինքը էլ ետ վերադարձ չունի նույնիսկ եկեղեցի, բայց հիմա էլ է իրեն սրբազան համարում։ Դե սրբազանի համարում է, իր գործն է, ինքը իրան ամեն ինչ կարա համարում։ Չէ, ես չեմ հավատում, ինքը չպետք է աներ այդ քայլը, թող լինեին ուրիշները, բայց ոչ ինքը, ոչ ինքը չպետք է դենց գործով զբաղվի, թող գնա եկեղեցի, իր պատճառով ես չեմ գնում եկեղեցի, ինքը քցեց եկեղեցու պատիվը, երբեք չեմ բան աջակցում իրը։ Նա ասում է Նիկոլ Փաշինյանը ներ է, կախարդ է, համամիտ եք։ Ինքը սատանան է, կարծում եմ չորս կողմը սատանաներ են, էլի պաստոր են, այդպես է դուրս գալիս չէ։ Ինչու նա չկարողանում իշխանափոխություն անել ըստ ձեզ։ Որովհետև նա անում է այն, ինչ որ չի պիտի աներ, չի, ինքը չգիտի, որ ժողովուրդը չի ընդունում այն նախկիններին, իսկ ինքը կապված նրանց է։ Ինչպես է կապված։ Ոնց կապված չի, իրանց հետ է, իրանց հլը մի հատ նայեք իր չորս կողմը ովքեր են, բոլորը Քոչարյանի աջակից են։ Ոչ մի կարծիք։ Կմասնակցեք դու։ Ինչ բան, ինչ մասնակցելու։ Իմաստ կա մասնակցելու բանա փոխվելու։ Դե ինքը ուզում է իշխանափոխություն անի, որ երկիրը փրկի։ Ինքը շատ բան ազու, մենք էլ այնքան բանը ենք ուզում։ Բայց ազնիվ չի նպատակները։ Չէ։ Ինչո՞ւ։ Որովհետև ամեն ինչ սենց արժե զրկեց։ Ով։ Հենց ինքը։ Ինչ արժե զրկեց։ Թեկուս եկեղեցին։ Ինչպես։ Եկեղեցու, ինչ ասեմ, նու, ես հաճախմ է ամեն գիրակի, հիմա իմ ոտ մի քիչ տենց բան առաջացել, բայց էլի գնում, իրան ես չեմ նայում, չգիտում, ինքը ոչ մի բանը չկարա անում։ Իսկ ուզեք իշխանափոխություն լինի Հայաստանում։ Դե ուզելով ոչի, չէ։ Բայց այս իշխանություն այդքան բանի պատասխանատու է, չէ՞, դժբախտությունների, տապալումների։ Դե կապրեմ, կտեսնեմ, ով է գալու որ փոխվի, ոչ մի անորոշ վիճակ։ Ո՞նք կուզեիք տեսնել երկրի ղեկավար։ Դե Իրանից ավելի քիչ սխալներ գործող ինչ-որ մեկին, այդ մյուս կողքի, որոնք որ չկան արժեյում, այդ կուսակցություններից գցում։ Ո՞ն օրինակ։ Դե կոնկրետ չգիտեմ, բայց կան խելացի մտքեր արտահայտող, ավելի առողջ, բայց կա իրագործեն արդյոք, բոլորն էլ ասում են։